Բարև ձեզ, հարգելի ավականներ, հարգելի ներկաներ, այսօր օգոստոսի 27-19-ի մեր ավականունիսնա, որակարգին ծանոթացել եք բոլորը, խնդրում եմ որակարգի վերաբերյալ դեմքո, նորմալ ավորակարը, հասնենք որակարգի հարցերին, որակարգը հաստատեցին։ Հայաստանի Հանրապետության Արմավի մարզի Մեծամոր համայնքի ավականի 18 թվականի դեկտեմբերի 14-ի 40-ա որոշմանը փոփոխություններ կատարելու մասին։ Մեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի 6-րդ մասով համայնքի ավականին որոշում են հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավի մարզի Մեծամոր համայնքի ավականը 2019 թվականի օգոստոսի 27-ին տիպեց հերթական նիստի որակարգը համաձայն հավելվածի, սա անցան, ուրեմն Հայաստանի Հանրապետության Արմավի մարզի Մեծամոր համայնքի ավականի 18 թվականի դեկտեմբերի 14-ի 40-ա որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Էլի ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության 18 տեղական ինքնակառավարման մասին 14-րդ հոդվածի առաջին մասի 28 կետով նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 33-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետով եւ հիմնընկնելով համայնքի ղեկավարի առաջարկությունը համայնքի ավականին որոշում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ավականը 2018 թվականի դեկտեմբերի 14-ի Մեծամոր համայնքի ղեկավարի հիմնարկների ոչ առևտրային կազմակի համայնքապետարանի աշխատակազմի համայնքային ենթակայության բյուջետային հիմնարկների ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների քանակը հաստիկացրեց եւ պաշտոնային դրույթաչափեր հաստատելու մասին համար 40-ա որոշման մեջ կատարել փոփոխություն։ Որոշման 3, 4 եւ 5 հավելվածները շարադրել նոր համագործակցությամբ համաձայն հավելվածի։ Ուրեմն ստեղ ես ուզում ներկայացնեմ ինչի մասին է խոսքը, մանկապարտեզների հաստիկների մասով է, տեսչական մարմին է մեզ մոտ կատարեց ստուգումներ և ստուգումների արդյունքում իհայտ եկան որոշակի խնդիրներ, որոնք ենթակային փոփոխության։ Հիմա մենք մանկապարտեզներում պետք է ունենանք հաստիկներ ֆիզկուլտուրայի գրահանգիչ և պարուսուց։ Մենք որ շեշտը դրել ենք օտար լեզուների վրա, այսինքն մենք մանկապարտեզ ունենք, որ համ անգլերեն, համ ռուսերեն, սենց ունենք այդ հաստիկները աշխատեն, բայց տեսչական մարմինը մեզ ասեց, ցույցում տվեց, որ այդ հաստիկները երկրորդային են և դրատեղը ավելի նպատակահարմարը, որ լինի, ոչ թե նպատակահարմարը, սա արդեն օրենքի պահանջը, որ ֆիզկուլտուրայի հրահանգիչ և պարուսուց լինեն, որոնք 75 դրույթաչափով կաշխատեն և աշխատավարձը 63,400 դրամ։ Ղեկավարելով մանկավարժական կադրերի որակավորման սահմանիչներ առաջին կարգի բարձրագույն ես մեր երեք մանկապարտեզներում գործով, այս երկու հաստիկները դարձել են պարտադիր։ Մենք ուրեմ հիմա այսօրվա մեր գործը նոր հաստիկացուցակ ունենալն է, որտեղ ներառված են ֆիզկուլտուրայի հրահանգիչ և պարուսուցը, իսկ կադրային քաղաքականությունը մենք արդեն միասին նիստից հետո կորոշենք, ոնց տեղափոխություն կանենք, թե ոնց այս հարցերը տեսնենք իրանց մեր հիմիկո աշխատողների այդ կրթական պրոֆիլը համապատասխանում է, այդ մասին մենք արդեն նիստից հետո կխոսանք։ Հիմա այս երկու հաստիկները օրենքի պահանջը, որ մենք ներառենք մանկապարտեզի հաստիկացուցակներում։ Առաջարկություններ։ Շատ նորմալ է, ինչ։ Միանշանակ պետք է լինի ինչ-որ մասնագետ։ Ֆիզկուլտուրան պարզ է։ Պարուսուցնել ունենանք մասնագետներ, բայց պարուսուցի կապացի համար մի փոքր
Մենք ես դրա համար եմ ասում, հիմա եթե սա քննարկում դարձնենք մեր նիստի վրա, մեզ երկար ժամանակապ, հետո չգիտեմ, իստվում է ավելի լավ, մենք արդեն նիստից հետո, հիմա հաստիքները ձեր համաձայնությունը և հաստատման, իսկ մնացածը արդեն կադրային պահով, որովհետև մենք հնարավոր է, տեսնենք, եթե կրթությունը համապատասխանի ունենք նաև ունենա պարուսուցի մասնագիտական որակավորում, ասենք անգլերեն պարապողը, հնարավոր է, էլի, հիմա մենք դրա համար փաստաթղթեր ուսումնասիրենք մեր աշխատողների, որովհետև էլի եմ ասում, մենք մեզ ավել բան չենք կարա թույլ տանք, այսինքն նայել թողենք, որովհետև սեղ արդեն ֆինանսական խնդիրներ առաջանում, մեր բյուջեով էլ ընդեղ աշխատավարձը նախատեսված և այլն, որ մենք լրացիչ գումարներ տեսպային չենք ունենա, որովհետև գիտեք նաև ուրիշ աշխատանքներ է տարվում, մենք ուսենք այդ մասին, լրացուցիչ աշխատավարձի բեր չենք կարա մեր վրա վերցնենք, սենց խնդիրեր ունենք. Ասենք երկրորդ հարցին։ Ասենք։ Այսինքն հարց 3. Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ավականում 16 թվականի հոկտեմբերի 31-ի 28-ին որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Ուրեմն ստեղ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ավականում 16 թվականի հոկտեմբերի 31-ի համար 28-ին որոշման մեջ կատարել փոփոխություն որոշման 2, 3 և 4 հավելվածները շահառադրել նոթամբարելությամբ։ Ձեր ուրեմն մենք մեր քաղաքում ունենք շչակներ էլեկտրական ու 40 մագնիշի, որ տագնապների ազդարարումը հիմնականում մենք ուսումնավարժանքներ անցկացրել ենք, բոլորս ներկա եք եղել, գիտեք ինչի մասին է, և այդ տագնապը հնչեցնելու շչակներն են դրանք, դրանք մինչև հիմա սպասարկում էր երևի կապի վարտուկա տրանսպորտի նախարարությունը, հիմա օրենքի մեջ փոփոխություններ է կատարվել, և այդ շչակների, այսպես ասած, պատասխանատվությունը դրվում է մեր վրա պահպանման և սպասարկման գործերը, արդեն դրված է քաղաքապետարանի վրա, դրա համար ուրեմն ես ուզում եմ այս որոշումը կարդալ հիմա Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի տարածքում առկա 2 հատ, երկու հատ ու 40 մագնիշի էլեկտրական շչակներ և դրանց լրակազմ հանդիսացով 3 հատ B-164 մագնիշի կառավարման վահանակը որպես բույտային արժեք հաշվառել համայնքի հաշվեկշվում։ Նու հիմա բալանսից բալանս այդքան չէ, ինքը գույքը կա, որպես գույքային արժեք, այդ արժեքն էլ մեզ ասեն, ինձ չեմ կարծում, բալանսից բալանս պետի կոխանցվի, ուղակի կհանձվի մեզ, հիմա որովհետև ում բալանսիներ կարողա արդեն էլ վերջնդեր նախարարությունը փոխել, ուրեն կարուսա փոխել, սահմանել վերանշված ազդարարման համակարգի սարքավորումների պահպանման և սպասարկման համար պատասխանատու են հանդիսանում համայնքի քաղաքացիական պաշտպանության շտաբի պետը, համայնքի քաղաքացիական պաշտպանության կապի և ազդարարման խումբը։ Այսինքն մեր ենթակայության տակ մենք ունենք, գիտեք, պլան, որը որ արտակարգ իրավիճակների նախարարության հետ համապատասխանեցել բոլոր մյուս կառույցների, սույն որոշումը այդ տարել ըստ առնչության, սույն որոշման կառավարման հսկողությունը պահպանում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ղեկավարին, սույն որոշումը ուժի մեջ է մտնում ընդունման պահից։ Այս 3 շչակները արդեն մերն է, մենք պետք է հանձնաժողովով ուսումնասիրություն և սպասարկումը նաև մեր վրա լինի, տեսենք պարտադիր ինքը աշխատանքի մեջ լինում, որովհետև ամեն րոպե բանի շենքերի վրա են հին դինամիկ։ 3 հատ, ստեղ 2 հատ, չգիտեմ հինը շատ, բայց ես գիտեմ, որ 3 հատ,
Մեկը 21 շենքի վրա, մեկը 27-ի վրա չեմ չեմ հիշում, մեկը միսոտ, եկուատը միսոտ նգրել, 4-ը 1-ը Աշոտեն շենքի վրա, ոսկ շամբալա։ Այս մի ժամանակ ավելի շատ չէ։ Շատը կարող է շատ եղելա։ Որովհետև մի վաղ հիշում եք, դա փորձարկումներ անում էին։ Հիմա հետի շահա գործել է, վերանորոգել է մեր վրա, այլ։ Հիմա այո, նորոգել է, շահա գործել է մեր վրա, այլ, բայց այդ Տագնապի ազդանշանը, ես հստակ չեմ կարծում, որ Տագնապ ազդանշանը մենք պտտանք, չնայած վահանակներն էլ մեզ տված։ Բայց հիմա օրինակ ատոմակայանի, ասենք ատոմ 7 ուսումնավարժանքի ժամանակ, ասենք այդ շչակների գործը էլի մեր վրա չեն, որտեղ ատոմականից Տագնապը ստանում էր կապը, կապը ընդեմից տալիս էր շչակները ազդարում էր, մենք չենք դրա միասնող անջատում էլ։ Հիմա չգիտեմ, ուսումնասիրենք այդ օրենքը ոնց է, ազդարարում էլ կհասկանանք, որտեղ հիմա մեր պլանով, տարհանման պլանով մեջը չկա նշված, չեն ունենք, որ ազդարարում մենք մտիկա։ Բայց մենք դեռ աշխատողները չունենք, էլի, որ այն կարողանան վերանորոգել։ Քաղաքացիական պաշտպանության շտաբի պետ։ Չէ, այդ քանակները մենք գիտենք քանակ, ասես կարող է իրանք սխալ են։ Ուզեմ շչակները վերցրինք մեր պատասխանատվության տակ։ Բայց մենք դենց աշխատողներ ունեն, որ կարողանան վերանորոգել։ Պարոն քաղաքապետ, մենք դենց աշխատողներ ունենք, որ կարողանան վերանորոգել։ Աշխատողներ, ինձ թվում է, այստեղ սրա սպասարկման և եթե Արգենի նորոգման պահերը մենք կհամագործակցենք մասնագետների հետ, համապատասխան, որովհետև մենք սրա համար այտենց աշխատող չենք էլ կարապայինք, որ կա 6 ամիսը մեկ միասնի տեն աշխատումը անջատի, այսինք դա միտքը չկա դրա էլ։ Մենք այն կառույցը, որը որ սրանից սպասարկման հարցով ինքը դրա գործարիքը գիտի և զբաղվում է դրանով, մենք այդ կառույցների հետ համագործակցենք, այդ սպասարկումը իրանք կանեն, դեռ պայմանագրային հիմքն է։ Բայց մենակ ինքը ինչ չի զանգում, ինքը զանգում է մարզպետարան, զանգում է մեզ, մարզպետարանը որոշում է Տագնապի ազդանշան կա է, թե չտա։ Նոր դրանից հետո մենք ունենք արդեն ժամերով, րոպեներով, որս ինչ անում, մինչև հիմի Տագնապի ազդանշանը մենք չենք տվել։ Հիմա կարող է էլի մենք չտանք, սպասարկումը մերն է, բայց դա չի նշանակում, որ միացնելու այդ Աստվածյանը, եթե միակ հարց լինի, որ դրանք պետք է աշխատեն, միացնողը մենք լինենք, չեմ կարծում, որ միացնելու գործում մեր վրա լինենք, ուստի Տագնապն չեսնելը, բայց սպասարկումը, որ ինքը աշխատի, դա արդեն մեր վրա է։ Ասենք մյուս հարցին, ես հարցի հետ կապած։ Ուզում եք ես հարցը, հինգերորդ հարցը մենք թողենք ամենավերջում, ասենք ես երկու հարցը քննարկենք, հետո նոր ասենք հինգերորդ հարցը, հա, համաձայն եք բոլորը։ Այո։ Ուրեմն ասեմ մյուս հարցի ես, Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Մեծամոր համայնքի ավական 18 թվականի դեկտեմբերի 14-ի 44-ին որոշման մեջ հոգոպություններ կատարելու մասին։ Սա ուրեմն մենք պլանով, տարեկան պլանով վերցված էր, սա հոսանքի ծախսին է չէ, կլորա վերաբերում, ուրեմն կոնկրետ
մենք հետո մայրուկ ու լույսերը եւ որոշակի լուսավորության քանակ ավելացրեցին եւ այդ գումարը բավարար չի տարին փակելու համար։ Հիմա դրա համար ի՞նչ է արվում։ Այն որ նախատեսված էր ծախսային մաս մի ուրիշ տեղ, մի քիչ ստեղից եւ նաեւ մանկապետարանից վերցրել ենք այդ գումարը, դրել ենք այդ հոդվածի վրա, հոսանքով որ ներ 42-12 հոդվածի վրա, որ կարանանք միջև տարվա վերջ հոսանքի փողը տան։ Այնպես չի, որ հոսանքի փողը բանը այնպես մեզ խաբում են կամ բան, ուղղակի ծախսն է շատացել։ Այդ հարցը վերաբերվում է դրան։ Այս հարցի վերաբերյալ ելնելով անհրաժեշտությունից այդ բաղի, թե որտեղա գումարը պետ։ Ուրեմն 7-րդ կետին անցնենք, Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի մեծամոր համայնքի ղեկավարի հաղորդումը 17 թվականի բյուջեի կատարման առաջին եռանցյակի ընթացքի մասին։ Հիմա այս թվերը ձեր բոլորի աչքի առաջ է, ես հիմա կխնդրեմ ձեզ կիսամյակային ուրեմն հաշվետվության այս տոկոսը 97%, շատ նորմալ տոկոս է։ Մենք ունենք ստեղ կատարողականների մեջ, մեր սեփական եկամուտների մեջ ունենք որոշ թվեր, որ մի քիչ ցածր է։ Հետո ես ստեղ ասել էի, դուք ուղում անեք բոլորը 3-8 անշարժ գույք, շենք շինություն։ Սա բանն էր, կիսամյակային պլանի թվերը հաստատ սենց է, այլեք։ Ուրեմն շենք շինությունների վերաբերվող գույք կահարկի մասով կատարողականը հիմա 51% է, 51.4%, և մենք նորից առիթ է, որ մենք մեր բնակիչներին խնդրենք մեծամոր համայնքի, որ իրենց շենք շինությունների գույքարկը, որովհետև մենք ամեն օր զանգում ենք, կապի մեջ ենք ու ուշացնում նրանց հետ, խոստանում են, որ այս ակնբեր են կմուսեն, բայց վերջը մեր ժողովուրդը մի քիչ սովոր է, որ սենց բաները, չնայած ինքը եռամսյակային է, բայց բանը, ասենք տարվա վերջ նոր վերում փակում են, էլի սա։ Ահա մեքենաներին է, դե այ մեքենաներին ու մեքենաներին մի կողմից լավ է, որ տանում են գրանցելու վաճառելու բան, ոնե հետ բան զրոյական համագործում է։ Ես խնդրում եմ, դուք էլ էլի մի հատ կետեր ասեք, որի մասին մենք կարանք զրուցենք, որի լուծումը գտնենք։ Մենք ոչ թե նոր հանձնաժողով ստեղծենք դրա համար, մի հատ ուսումնասիրություն կատարենք և օրեր որոշենք, մի հատ տեսնենք հլը մեր քաղաքում այդ բացօթյա վաճառքը ի՞նչ է, այտենց ինչ։ Մենք ընդառաջել ենք մեր բնակիչների խնդրանքը, թողել ենք, որ դրսից մեքենաներ կգան, տեղի արտադրողները կվաճառեն իրանց գյուղմը թերքը, բայց մեր վերսրած պլանը 500,000 որ կա կիսամյակային, այսինքն տարեկան 1,000,000 եմ վերսրել, կիսամյակային 208 կատարածը 41.6%, որը որ գովերի չի,
եւ անհանգստացնող ունեցում։ Հիմա մենք որ որոշենք մի քանի ավականյով ես էլ գնանք մի հատ ուսումնասիրենք ես հասել, տեսնենք մեր քաղաքում սենց պտիներ, թե մի բան ինչ։ Համաձայն եք ես լինել։ Որ այդ ծանոթ մտերիմ բարեկամ այդ հարաբերությունները վերանում ենք, իսկան վաճառում են իմանալ, որ ինքը պետք է արկտա դրա դուրքը։ Ձեր ուսումնասիրությունն է ասված։ Ավելի ճիշտ ճանապարհը կատարելն է։ Հիմա հասկանանք դրա ռեալիզմը։ Որնա, ասա թվերը մենք միասին ձեր ոչ գաղտնի դիտքը ուսման նայենք։ Սուբվենցիա։ Հա։ Ես ինչ տիպա, 1,265,000 դրամ դասերտում իրոն է ինչ։ Չէ, բա սուբվենցիան 26,000 պաշտոնական դրամաշնորհ։ Դոտացիան 1,265,000 մեկ։ Որ այս թվերը բացատրի մի հատ այս թվերի։ Սուբվենցիան երաշտականի ուրեմն մենք ունենք ժող գործիքներին վերաբերում էտի վերջ ընդհանուր քան երեխա է, հա? 13, չէ՞։ Հա, 13 երեխա է մասում։ Այսինքն այդ երեխեքի ուսման վարձը պետությունն է տալիս։ Իսկ տարեկանն է, տարեկանն է, որոնք որ ժող գործիքներով են զբաղվում։ Այստեղ խախտումքի չերեք արաբներ, որովհետև պետության հետ է վարձը։ Իրանք էլ վետ այլ ժամանակին սարգորորի ես հարսը անում։ Մի հատ սուբենցիան ասել է, բանը, հա, սուբենցիան էր ես։ Հա, ուտի սուբենցիան էր։ Դոտացիան է։ Դոտացիան է ժամանակին միշտ անում տարասով։ Հա, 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 Հիմա ես ամբողջ ես տվերը ձեզ մոտ է, դուք ընթացքում են ես տվերի հետ կապված, եթե հասկանան, որ քննարկում արվելին ու ես այդ տողին ընդունենք մեր վերաբերմունքը փոխելով թվերը կփոխվի, մենք դա կքննարկենք բոլորը, որ արդյունավետություն ունենան։ Մենք հասկանանք եսի քիակի, սա իրոք սենց պետք լինել, թե չէ։ Դրա համար կարան լինեն տարբեր պատճառներ, բայց կիսամյակի համար էլի եմ ասում, 97% կատարողականը շատ նորմալ թիվ է, որտեղ էսի տարվա վերջ արդեն մեր բնակիչները սովոր են, որ մի քիչ իրանց արկերը, սուրքերը մի քիչ տարվա վերջ են գցում, էլ։ Ես արկակին գովազդի հետ թույլտվությունները որտեղ 640,000-ը սպաստացին։ Ուրա, որտեղ։ Ինձ սկիզբը, ամենի տարածքում 640,000-ը, դեմ մոստի վրա է դիվասելի այդ ռեկլամը, որ կա այդ սանիշնում է։ Չէ, հենի այդ ուրեմն մայրուղու վրա գտնվող յուրաքանչյուր ռեկլամ, յուրաքանչյուր բան մերը չի։ Մայրուղին արդեն տրանսպորտի նախարարությունն է, և իմ
ստանալով նաև տրվածա դա բանով մրցութային կարգով ՍՊ-ների կամ կազմակերպությունների։ Ընկեր, մենք մի անգամ պետք խոսացինք, հետո որոշեցինք, հետո էլ պետք խոսենք, այդ հիվասելի բանի ամենաների համար, դրանք թիվ կար կոնկրետ, բայց մենք ընդհանուր սենց եկան մի հայտարարի, որ ոնց ու քիչ այդ թվերը, ասեցինք, որ պետք երբի միատ նորից։ Ուրեմն մենք այդ թվերի հետ կապած, ընդեղ մի քանի թիվ կար, որ բանի այդպես բերեկավորների արդյունքում մենք այդ թվերը բարձրացրեցինք, բայց դրա հետ նաև ես հանդիպել եմ պարոն Երիկյանին, Ռաֆ Երիկյանին, մենք պայմանավորվել ենք, որ եկող տարվա համար, այսինքն իրանց տարվա ծրագրերը ես երևի մի ամիս առաջ մոտավորապես գնացի հանդիպեցի, պայմանավորվել եմ հետը, և եկող տարվա արդեն 20 թվականի ծրագրերում կներառեն, մենք ծրագիրը պատրաստել ենք, հիմա պետք է տանք, բայց այս տարով իրանք էլ չունեն ծրագիր, որ իրականացնեն ամսամյա համար։ Մենք այս տարի տարվում ենք հաջորդ տարվա համար, ընդհանրապես այդպես է, նախորդ տարին տալիս են ծրագիր, մյուս տարվա համար իրանց մոտ կատարվում է քննարկում, և պարոն Երիկյանը վստահել է մեզ, որ մեր մանկապարտեզների համար և փողոցային լուսավորության հետ կապված իրանք կնայեն, կքննարկեն, ես մտերը կասնեն, որ գործներ անելու։ Այդ բաների համար ընդունենք անտենաների էպիզոդների կրիշի, միաթելը դրանց թվերը… Անցած անգամ հիշում եմ ասացիր 80,000 ոնց էր։ Չէ, տարբերը, տարբերը դրանք։ Միաթելը բանալ էլ էլ թվերը միաթ տանալ էլ բարձր, հա։ 70,000 Իսկ ընդեղ դա բանիններ է ժանրիքի չէ, միատ 50,000 Արմեն Թելը։ Իսկ այդ Արմեն Թելի հետ մենք առաջին փորձեցինք, որ այդ թիվը մի քիչ փոխենք, բայց ինձից առաջ ես բազման չեմ ուզում ոչ մեկի ասեմ, բայց ինձից առաջ դրանց պայմանագիրը 25 տարով էր։ Ես հիշում եմ, որ պայմանագրի ժամկետը իրանք ասեցին, մինչև չլրանա, մենք քննարկումների չենք նստի ձեր հետ, բայց դե հիմա այդ պայմանագիրը արդեն կար, որ մենք հիմա քննարկում ենք, բայց մենք փորձել ենք դա փոխենք այդ թիվը, որտեղ այդ նույն թվերն էր ցածր, մենք հյուրասելի հետ կարողացանք, մյուս կազմակերպությունների հետ կարողացանք արդեն կրկնակի սարքենք, որովհետև ժամանակի պահանջներ էր դա, բայց Արմեն Թելի հետ չի ստացվում։ Հիմա միատ առաջարկում եմ ես, իրավական առումով էլ ինքը չի ստացվում, բայց եթե տարբերակ ունենք, պետք է պատկասենք, որ մեր ամենքի բյուջեի մասին մտածենք ավելի շատ, քան սա պայմանագրերով տարվենք ինքը։ Հիմա կոնկրետ այդ շենքերը բարձրագույն շենքերը միշտ այո։ Հիմա մենք հնարավոր չի, որ տես ասում եք, որ մանկապարտեզի համար բան խոսացել եք, որ ինչ-որ մի բան տան լուսավորության, բայց էդի ես եմ վաղթեր նշեցի, հիմա էլ ասեմ, որ էդի վնասակար բաներ ունի, այդ շենքի ժողովուրդը դրանից խուժում է, վնասվում է, մենք կոնկրետ այդ շենքերի համար, ավելի լավ չի կոնկրետ այդ շենքերի համար, ասենք եթե բարձրարկեն, հաստատ վերելակի խնդիրներ կունենան, ավելի ուղղությունը տանք այդ շենքերին ու այդ ժողովուրդն էլ հասկանան, թե եթե վնասվում են, գոնե իրանց ինչ-որ մի բան էր ավելանց համար։ Հիմա ես հենց ես հարցը սկսեմ քննարկել, Ալեր ջան, ուրեմն եթե ինքը այդպես վնասակար է, որ մարդու առողջության վրա կարա ազդի, ես դրա մասնակիցը չեմ, բայց հենց եմ մտածում, վերջը նախարարություններ կան, որոնք հենց կոնկրետ զբաղվում են, ասենք մեկ առողջապահության նախարարությունը, նա թույլ չէր տա, որ այդտեղ այդ շենքի վրա այդ անտենան լիներ, ալ է հավաքել, չէ՞, ու այդտեղ այդ ժողովրդին վնաս լիներ։ Եթե մենք մտածում ենք վնասի մասին, մենք պետք է սկսենք, մենք ատոմակայանի 6 կիլոմետրանոց տարածքում ենք, մենք այդտեղ բնապահպանական խնդիրներ ունենք, վերջը լիքը վնասակար սենց մեր հասկանալու, այդ ստեղ այդ վնասակարության մեջ կան չափանիշներ, որ
Եթե առողջությանը յուրով վնասները չէին թողու տուն տա, այդպես ամենաներ դնեն այդ շենքի տանիքներին։ Դեթի մեջ։ Երկրորդը լավ, այն մյուս շենքի վերելակը ինքը պտի լավը չլնի, որտեւ իրանց կրիշին անտենա չկա։ Այդ մոտեցումն էլ մեր քաղաքի 13 ընդամենը դառնա բնակարան բարձրացում։ Հիմա ոնց մոտեցումը ոնց է, եթե անտենանը տեղ է, վերեք այդ շենքի համար մենակ անենք, այն միսի համար չանենք։ Հիմա նայեք, ես ինչի համար եմ սա ասում։ Մենք այդ 13 բազմաբնակարան շենքերից տարեկան ունենում ենք մի քանի հատ, որ շարժիչա վնասվում, ռեդուկտորն է վնասվում, ճոպանների խնդիր է լինում։ Հիմա մենք ճիշտ չենք անում, որ ընդունենք շենքի մատուրը, որ բանը ղա փչացավ, ասենք այդ գումարի ստանք այն մյուս շենքի մատուրը պատրաստ։ Ճիշտ ենք անում, բայց ես նկատում եմ այդ վնասի չափը հասկանալի է, որ այնտենց մեծ չի լինի դուք։ Մենք նորից կնշենք։ Հիմա շատ կարևոր մի հատ հարց կա, որ ստեղ մենք որոշեցինք, որ վերջում այս հարցը քննարկենք։ Հինգերորդ հարցն է սա. Հայաստանի Հանրապետության Արմավրի մարզի Մեծամոր համայնքի ավականու անդամի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու մասին։ Հարգելի ավականի, խնդրում եմ նաև Աթորը պտտի դուեր նստի տեղ։ Զաքարյան Աշոտը և ավականի է և նաև զբաղեցնում է պաշտոն համայնքային աշխատող կոչվում, իսկ տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքի 22-րդ հոդված տեղանցով չէ, Գերգանության ինքը ասում է, որ համայնքի ավականը չունի իրավունք համատեղելու և ավականի լինելը և համայնքում աշխատելը։ Ընդեր 17-րդ հոդվածն էլ հստակ նշում էր, որ հենց ենթակառույցները համայնքապետարանի։ Հիմա ես ուզում եմ մի քիչ ավելի անկեղծ լինեմ, թե թե այս հարցը հասել ստեղ, որովհետև Զաքարյան Աշոտի վրա բողոք կար գրված, ու այդ բողոք գրողները, չգիտեմ խի, մտածել էին, որ վերեք ես բողոքենք, Աշոտին ավական ու կազմից հանենք, և չգիտեմ անձնապես նպատակը, ես չգիտեմ միշնա, երևի իմ դեմ ահողված կամ բան, իմ այս մարդու մասով գործը գնացել։ Ես ասեմ, որ ես օրենքի հետ ասենց մի քիչ համաձայնել չեմ, որովհետև ավականի լինելը և աշխատանք համատեղելը դա մի եսիմինչ խնդիր չէ, այսինքն Աշոտը դրանից իմ կարծիքով ավելի չի օգտվում, և բայց ավելի տուժում է, որովհետև շուրջ օրյա գիշեր կրնի, ցերեկ կրնի, երբ կրնի, մեր բնակիչները գիտեն, որ իրանց տարածքից ընտրված ավականում կարողանում են իրանք դիմեն այդ քաղաքի հետ կապված խնդիրներով, հարցերով։ Հիմա նայեք ինչ ա դուրս գալիս, ես մարդում, որ ընդունենք գիշերը 12-ին էլ զանգեն, 1-ին էլ զանգեն, ինչ-որ մի հատ ունենք շենքում մի հատ ջուր ա տրակել կամ ջրա հեռացման խնդիր կա, կամ ընդհանրապես դուգոյի խնդիր, ինքը էլ չի, որպես ավականի, ինքը չի ասելու, լավ, վաղը, ես այդ կգնամ, այդ հարցով զբաղվեմ, կդնենք այդ հարցը, կքննարկենք, հասկանանք, ինքը մի անգամից ելնելու է դա կազմակերպի անի, այսինքն դա ինչ որ նաև առավել կողմեր, ավելի գործի համար, գործի կատարելու համար կատարման հետ կապված, ավելի արդյունավետ է, բայց դեռ եթե օրենքը տենց է պահանջում, Աշոտը ու ասեմ, որ քնչականում էր այս գործը, և հիմա մենք ուզենք թե չուզենք Աշոտին ավական կազմից ճամփենք դնել, լավ չեն հանենք, դա մենք չենք որոշել, որ ոտ ինքնի համաձայն։
Շնորհակալություն մեր մարսպետին, շնորհակալություն մեր կառավարությանը, որ այս հարցերում աջակցեցին մեզ, մենք մեր ժողովրդի առաջ պարզերից դուրս եկան։ Այդ մեկ, հիմա փողոցաշինության մասով, մենք հեսա մի քիչ եղանակները, որ էլ շատ շոգ չլինի, արդեն սկսենք մեր փողոցներին անդրադառնանք, և էդ էլ ուզում հարցեն իրա։ Անդրադառնանք մեր փողոցներին, նորից փոսալցման աշխատանքներ կկատարենք, հիմնականում ասֆալտի միջոցով, և այդ ծրագիրներ կա մեր բնակիչները թող իմանան։ Մեր բնակիչներին շնորհակալություն, որ իրանք ակտիվ մասնակցում են քաղաքի խնդիրների հետ կապված, այսինքն բարձրաձայնում են, մեր հոգսը ավելի շատացնում են մեր խնդիրները, բայց մենք նաև ուրախ ենք, որ բնակիչը մտահոգ է իր շենքով, իր մուտքով, իր բակով, և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ ժողովրդի առաջ, այսպես ասած, մեր մեծամոր քաղաքի ավականիներից, որովհետև ավականիները իրենց նախաձեռնությամբ, իրենց ուշադրությամբ մուտքերի դռների հետ կապված և բակի այդ բիսեդկա տաղավարների հետ կապված, դուք շատ ակտիվ մասնակցություն ունեցաք բնակիչների հետ, այսինքն հիմնականը ձեր նախաձեռնություններն էր, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Չեմ ուզում շատ գովանել, չէ, շատ գովել է գլիքը, շատ բաներ կա, շատ վերջը բնակիչները թող իմանան, որ մենք ավականում նիստից նիստ չի, որ մենք իրար հետ սա քննարկում ենք, խոսում ենք այս քաղաքի խնդիրների մասին, մեր ամենօրյա մեր հանդիպումները, և նույնիսկ եթե դրա կարիքը կա, օրը մի քանի անգամ, որովհետև մեր ավականին շատ ակտիվ է քաղաքի խնդիրների մասով, և այդ ներկայացնում է, և մենք բոլորս միասին այդ խնդիրներին լուծում ենք գտնում։ Շնորհակալություն ձեզ։ Եթե քաղաքի հիմա էլ քաղաքի խնդիրների հետ կապված բաներ կա, դե մենք դա ամենուր ենք։ Հոսում ենք, ես անգամ զիգիրից շխոսացին բարջում, նա հոսանք էլ է զիգիրից հարջում։ Ես մեկենայի պահով էլի, զիգիրի մեկենայի պահով, ուրեմն են կատասկրն է էլի, հիմա որ արդեն ես շատ է ջուր գալի զիգիրից, մեր մեկենան անցկեր ունի շատ, ու զիգիրը տեղափոխելուց շատ է չռում, ու հա, այդ հարցը ոնց կարելի է բանալի, չգիտեմ, դա իր Զավասկոյի անցկերը են, թե դա հիմնականում ինչքան էլ դու ուզենաս հերմետիկ անես, դա ստացվող բան չի, ինչի համար, որովհետև հիմա երբի է այդպես, որովհետև հիմա այդ մրգի, ձմերուկի գանի է սեզոնը, ներ տարածքում էլ ոնց որ ձմերուկի գործը գրավ է էլ ես տարի, տեսաղը դրա պատճառով է այդ բան, և աղբամաններից է շատ գնում։ Շատ չէ շատում, հա աղբամաններից էլ է շատ գնում։ Անսած տարի ձմերուկը լավ չէ է։ Ու այդ իշտ շատ տարած վիճակ այմ է, եթե հիմա ինչ եք առաջարկում։ Ես առաջարկում դա աղբամանների մոտ տերանք, կարել եմ միատ լվալ տալ, եթե նարավոր է, լվալ տալ մարքեր։ Իսկ այդ մեկենային էլ, եթե անցկերը նարավոր սվարկաներ փակել էլ, այդ սվարկով չի, ինքը ուրեմ դրա են հետևի դուրը որ կա, որ սամասվարը անում, ուրեմ ընդեր կար մի հատ Զավասկո ռեզին այդ բորդի վրե, այդի հիմա էլ կա, բայց ենդ առաջի օրվանից դա ջուրը չի կարա պահի, էլի, հեղուկ մասան չի կարա պահի, ինքը Տաքությունից հարում աշուրջը ծերը հանում։ Բես այդ սեզոնը դու վերջանը, բայց այդ բանի դիմասները… Վանու գործը սենց կարանք անենք, մենք մեր սիստերը որ ունենք… Անուն ենք երբորքամ լվացել եմ… Լվացել եմ, բայց հիմա այդ լվում են վերջը ջուրը, մենք որ ջրա հեմ
զիբիլի տեսել եք էլի սաղդը։ Աղավոր ձևի է գնացի, արդեն հելել է փողոցի վրա։ 26 շենքի դիմացի զիբիլի ամաններից էլի հելել է փողոցի վրա։ Այդ էլ լվացինք, գնացին ալիկենց հայատը գյուլավ Հողից էլ, որ գնաց հողի վրա էլ, հիմա ատենց չորացավ, հետո միատ անձրև եկա նույնը հոտը։ Հողի վրա այդքան չի հոտը գա։ Իսկ ատենց նյութեր բանը չկա, որ բացի ջրից ջրի հետ ինչ-որ նյութեր տանք, որ այդ հոտը բանը մի քիչ քչացնի։ Այդ հոտերի մասով չեմ չգիտեմ, չեմ մտածել։ Կարեմ է դուք ուսումնասիրել։ Ասենք կոնկրետը թե անտանին է, այլ։ Շատ է։ Նարամը սա էլի տեղեկան, բայց կոնկրետը թե Լսկովսկի լա սանատումային։ Այդ հոտը մեր ջանին տան հենց գողն է, գիտես ես այդ հոտերին շատ սանոթ եմ։ Բայց դրա հիմա մեր մոտ հնենց է վիճակ, այսկեն այդ ջրահեռացման գործը, այդ աղպատար մեքենայի բորդից չռալը, Ելի մասին է դրան լուծումներ, չգիտեմ ոնց կարելի է տալ։ Ոնց ես դրա համար լվանալը լվանը կուտաղի կանում են, բերում են բանից է դիզինֆեկցիայել են անում։ Այդ է կոնկրետ չի արվում։ Ինչ չի արվում։ Դիզինֆեկցիա։ Այդեղ ինչ կա այդ ամանի մեջ կռիս մռիս կան չի արվում։ Չէ, կռիս մռիսի բանը չէ, ասենք հոտին չի ազդում է, դիզինֆեկցիան հոտին չի ազդում։ Ինքը ինքը բան չի, վարակի չիշոր բան չի, որ կենթանիներին չի թողում էլի բան։ Աշիս, դիտի մասաց, մոմենտը բարակիս ինչ-որ ասենք ոսկի կլոր խարդում է, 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 ասենք ոսկ